Սիրելի հայրենակիցներ, վերջին ժամանակներս շատ հաճախ մարդիկ հարցնում են, թե ինչ է նշանակում մեր ձևով։ Հիմա բերեք նայենք մեր շուրջը, քանի հազար մարդ է հավաքված։ Արդյոք կարող են այսքան մարդիկ գործել մեկ ձևով։ Բնականաբար ոչ։ Յուրաքանչյուր մարդ ապրում է, գործում է, կերտում է, ստեղծում է իր ձևով։ Եվ այդ բոլոր ձևերի համակցությունն է, որ միավորվելով մեկ նպատակի շուրջ, ստեղծում է մեր ձևով գաղափարը։ Եվ հենց այս գաղափարի շուրջ մենք պետք է բոլորս հավաքենք։ Սամվել Կարապետյանը հայտնել էր իր պատրաստակամությունը, որ հնարավոր ոտնձգությունների դեպքում հայ առաքելական Սուրբ Եկեղեցու հանդեպ նա պատրաստ է իր ձևով պաշտպանելու մեր եկեղեցին։ Կա այստեղ մարդ, որ պատրաստ չի։ Կա այստեղ մարդ, որ պատրաստ չի։ Մենք բոլորս պաշտպանելու ենք հայ առաքելական Սուրբ Եկեղեցին և Հայաստանի Հանրապետությունը